2002 թվականի սեպտեմբերի 1-ին միջազգային բիզնես կենտրոնը սկսեց Հանրապետության հրապարակում գտնվող երկար տարիների գրեթե ավերակ կառավարության 3-րդ մասնաշենքի շինարարությունը։ Պայմանավորվածությունը երկրի կառավարության հետ միջազգային բիզնես կենտրոնը ձեռք բերեց անցած տարվա օգոստոսին, երբ գործադիրը հասկացավ, որ պետ բյուջեից գումարներ տրամադրել չի կարող և շինարարությունն իրականացնող ընկերությանը փոխարենը խոստացավ 3 նախարարությունների շենքեր՝ կրթության և գիտության, մշակույթի և առողջապահության կենտրոնի բիզնես ծրագրերն իրականացնելու համար։ Շատ կարևոր է, որպեսզի կառավարման ոլորտում եղած բոլոր օրգանները, նախարարությունները, առընթերմարները, ցիգերի գրասենյակները իրար գլխի համախմբված ունեն։ Դա ոչ միայն տնտեսագիտական կտրվածքով է հարմար, ծախսերի կրճատման, նորմալ սպասարկման իրավիճակ ստեղծելու, օրինակ այս նախարարությունները, երբ որ մենք բերեցինք մեկ շենք, տարեկան 150-ից 200 միլիոն դրամի մենք խնայողություն ենք ունենում։ Կառավարության 3-րդ մասնաշենքի շինարարության համար միջազգային բիզնես կենտրոնը ուղիղ 1 տարի ժամանակ պահանջեց, բայց շենքը շահագործվեց ավելի վաղ, բացման պատիվն այսօր վերապահվեց Հանրապետության նախագահին։ Գաղափարը ինքը շատ հետաքրքիր էր, կար Երևանի կենտրոնում մի կիսակառույց շենք, որը և քաղաքաշինական առումներով, և բոլոր այլ առումներով ուղղակի խանգարում էր և պետք էր լուծում գտնել։ Լուծումը գտել ենք և մի հետաքրքիր լուծում, որով մենք միայն շահող կողմեր ունենք, քաղաքը շահել է, քանի որ հրապարակը ձևավորվեց, կառավարությունը շահել է, քանի որ 7 նախարարություն կտեղափոխվեն այստեղ, և տարեկան մոտ 180 միլիոն դոլարի միայն տնտեսում կլինի պահպանման ծախսերի վրա։ Շենքի կառուցման համար միջազգային բիզնես կենտրոնը ներդրել է նախատեսված 2 միլիոն դոլարից փոքրինչ ավելի գումար։ Շինարարության վրա աշխատել են 300-ից 400 շինարարներ, չհաշված շինարարական նյութեր արտադրող ընկերությունների աշխատակիցներին։ Մայիսի 30-ից հունիսի 30-ը 7 նախարարություններ՝ կրթության և գիտության, մշակույթի, առողջապահության, քաղաքաշինության, սոցիալական ապահովության, բնապահպանության և գյուղատնտեսության կտեղափոխվեն նոր մասնաշենք։ Միջազգային բիզնես կենտրոնն առաջիկայում նախատեսում է նաև քաղաքապետարանի նոր մասնաշենքի շինարարությունը։